Եվ ուզում եմ մի հատ փաստաթուղթ ձեզ ցույց տամ։ Վաղարշակ Հարությունյանի ձեռքին փաստաթուղթ է, որ նա պատասխանում է ադրբեջանցիների մշտական համագործակցությունը ԱԱԲ-կիչների հետ։ Նրանց գլխավոր շտաբի այսօրվա պետի ստորագրությամբ եւ զորամասերում մարտական գործողություններում նրանց ներգրավման մասին։ Որի համաձայն 520 հոգի ներգրավում են զորամաս Ադրբեջանի եւ մասնակցում են մարտական գործողություններին։ Դրանից հետո կա հրաման, որ զորակոչեն պայստազորից սպաներին, որոնք տիրապետում են ֆարսի լեզուն։ Եվ կան կոնկրետ ազգանուններ այդ 15 հոգու, որոնց զորակոչել են։ Որքան էլ Ադրբեջանը թուրքա ԱՀԲ-ական երադաշինքը փորձում է ապակող նորոշել միջազգային հանրությանը, թե վարձկաներ չի ներգրավում ու քաղաքացիական օբյեկտներին չի հարվածում, Միսկի խմբի համանախագահ երկրները միևնույն է քննադատեցին Թուրքիային։ Հիշեցնում է վարչապետի գլխավոր խորհրդականը, պնդելով, որ ԱՀԲ-կիչների հետ համագործակցության ճանապարհն Ադրբեջանը 92-ից է բացել։ Թշնամին նաև թուրքական օթուժի ներգրավածությունն է հերքում, մինչդեռ Հայաստանի հակաօթային պաշտպանության զորքերի հրամանատարի տեղակալը հայտարարեց, որ Ադրբեջանը հիմնականում թուրքական ու իսրայելական անօթաչուներ է կիրառում։ 18 օրում հայկական զինուժը 180 օթային հարձակման միջոց է խոցել։ Կարիկ Մովսեսյանը օրով, ժամով ու վայրով թվարկեց, որտեղ ինչ հարվածներ են հասցրել անօթաչուները թուրքական F-16-երի աջակցությամբ եւ Արցախի եւ Հայաստանի տարածքին։ Ահա դեպքերից մեկը՝ հոկտեմբերի 10, երկու հարված Կապանի հոբ ստորաբաժանմանը։ Տարցունքում ունենք հանձնակազմի կորոսներ, կա նաեւ բարարության ռազմական տեխնիկայի ոչնչացում, որը վերված են, այդ հարցերով ներկայացված են, կարող եք դիտել եւ համոզվել դրանում։ Բոլոր անհրաժեշտ միջոցները ձեռնարկում են, որպեսզի հակաօթային պաշտպանությունը լինի ինքնաբավ, կարողանա կատարի օթային սահմանների պահպանության եւ պաշտպանության մարտական խնդիրը։ Վաղարշակ Հարությունյանը վերլուծում է, թե ինչ ցույց տվեց պատերազմը մինչև այս պահը եւ ինչ նպատակեր իր առջև դրել ադրբեջանա-թուրքական ահաբեկչական ալյանսը։ Պատերազմը պլանավորվել է Թուրքիայում հանուն թուրքական շահի գաղափարախոսության իրականացման ու տարածաշրջանում դերի բարձրացման։ Հարավային ուղությամբ նա փորձում է կտրել Իրանի սահմանը Ղարաբաղի մասով և հասնել Մեղրիի սահմանին Հայաստանի Հանրապետության։ Դա մի ուղղություն, երկրորդ ուղղությունը դա հյուսիսայինը, դա նա փորձում է դուրս գալ ճանապարհին Ստեփանակերտ դեպի և դուրս գալ դեպի Քելբաջան, թագելով Լաչինի միջանցքը և ճանապարհը, դրանով շրջափակել Արցախը։ Նա չի հասել, նույնիսկ նա, եթե մենք այսօր նայում ենք, նա չի հասել առաջին օրվա իրանց նպատակներին։ Զինդատախազներ տեղեկացրեց, որ ակտիվ համագործակցում են միջազգային գործընկերների հետ, բացահայտելու թուրք-ադրբեջանական ուժերին աջակցող վարձկաների ինքնությունն ու կանխարգելելու ԱՀԲ-կիչների մուտքը տարածաշրջան։ Շաքե Ղազարյան, ժամը դրատվական։